Հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում տվյալներ են ստացվել, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության մի խումբ անդամներ Ազգային ժողովի ընտրությունների նշանակման որոշումն ուժի մեջ մտնելու օրվանից մինչև ընտրությունների արդյունքների ամփոփումը բարեգործության անվան տակ ընտրող հանդիսացող Գյումրի քաղաքի բնակչի տան նորոգման համար անհատույց տվել են շինարարական նյութեր։ Համ, լսե, ոչ եմ, ես երեկ եկե տեսել եմ առաջ օրը։ Մի ամե դու արի դեղ տես, ես Գրիգորյանին սել եմ, ընտրող են շատ որ են։ Ջոգիր, 6, 9 հոգի են, 6 ընտրող են, հետո կողքը բոլոր քրոջ աղջիկ, մաղջիկ, այդպես նա սա պիտի կպցնենք։ Որով պիտի օգնենք, ինքը սա պես երեք օր տունը հանգաբարձումը կազմակերպեք, այնտեղ թող իրանք առնին, մենք առնենք։ Լսես կը, բանից, ամեն ինչ տան համարից այնտեղ զեղ չկա։ Առնենք, իրանք տանին դաստավկայինին, չիմանան որ մենք ենք երե, ջոգիր։ Ուրիշ մարդիկ իրանք գիտեն որ մենք ենք։ Երեկ որոշինք սա համբարձումը եթե կազմակերպեք երեկ։ Արտակ գնաց, Գրիգորը, Սուսանը։ Որպես ինչին չկարող Մենք չենք ոսկի, մենք չենք խաղում, չէ՞, ժողովուրդից ես ով ձեզ տուն կտամ, Ոչ մեկ Երևան, այստեղ գիտենանք, որ ինքը մերը գիտենա, որ մենք ենք, բայց դեռ չխոսա։ Դեպքի առիթով Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի խումբ անձինք, կատարվել են մի շարք խուզարկություններ, վարութային այլ գործողություններ։ Մերի Խաչատրյան, Լուրեր։